Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, նիստը սկսվում է։ Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման, գրանցում։ Ինսուն չորս պատգամոր է գրանցվել, քվորում կա, կարող ենք սկսել աշխատել, հարկելի գործ ընկերներ, օրակարգի երկու հարց նախաձեռնողի առաջարկությամբ տեղափոխվում է հաջորդ հերթական նիստեր, և այժմ մեզ մնում է միայն քվյարկել արդեն իսկ քննարկված նախագծերը, և այսպես քվյարկության են դրվում Կառավարության կողմից ներկայացված Դիլիջանի միջազգային դպրոց ծրագրի շրջանակներում հարկային լրություն դահլիճում հարկային եւ մաքսային արտոնություններ տրամադրելու մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 82 դեմ 1 ձեռնպահ 16 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Արտակ Մանուկյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ հրապարակային սակարկությունների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 81 դեմ 0 ձեռնպահ 19 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Վաղարշակ Հակոբյանի կողմից ներկայացված տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 78 դեմ 1 ձեռնպահ 17 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Նիկոլայ Բաղդասարյանի, Սերգեյ Մովսիսյանի, Վիկտոր Ենգիբարյանի, Հովհաննես Հովանեսյանի կողմից ներկայացված հուղարկավորությունների կազմակերպման եւ գերեզմանատների եւ դիակիզարանների շահագործման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 80 դեմ 1 ձեռնպահ 23 որոշումն ընդունվել է Քվեարկության է դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 102 դեմ 0 ձեռնպահ 3 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն Կողմ 103 դեմ 0 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։
Քվեարկությանը դրվում ազգային ժողովի պատգամավորներ Նիկոլայ Բաղդասարյանի, Նարեկ Ղահրամանյանի, Վիկտոր Ենգիբարյանի, Հայկ Ծիրունյանի, Հովիկ Աղազարյանի և Գևորգ Պապյանի կողմից ներկայացված քաղաքաշինության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 83 դեմ 1 ձեռնպահ 19 որոշումն ընդունվել է։ Քվեարկության դրվում ազգային ժողովի պատգամավոր Արտաշես Պետրոսյանի կողմից ներկայացված էներգախնայողության և վերականգնվող էներգետիկայի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Այդ կողմում մի քիչ ցածր էլի ժողովուրդ խանգարում եք։ Կողմ 75 դեմ 0 ձեռնպահ 20 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է տրվում ազգային ժողովի պատգամավորներ Արտակ Մանուկյանի, Ալեն Սիմոնյանի, Մխիթար Հայրապետյանի, Հովանես Հովանիսյանի, Համազաս Դանելյանի և Ծովինար Վարդանյանի կողմից ներկայացված անձեռնմխելի կապիտալով հիմնադրամների մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 76 դեմ 2 ձեռնպահ 21 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված պետական տուրքի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 74 դեմ 15 ձեռնպահ 3 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 75 դեմ 0 ձեռնպահ 21 որոշումն ընդունվել է։ Քվեարկության դրվում ազգային ժողովի պատգամավորներ Արթուր Դավթյանի և Աննա Կարապետյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 78 դեմ 0 ձեռնպահ 16 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Արթուր Դավթյանի կողմից ներկայացված սնանկության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 77 դեմ 13 ձեռնպահ 6 որոշումն ընդունվել է։
քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված միջազգային քաղաքացիական ավիացիայի մասին կոնվենցիայի 56-րդ հոդվածում փոփոխություն կատարելու մասին արձանագրությունը վավերացնելու մասին օրենքի նախագիծը քվեարկություն Կողմ 86 դեմ 2 ձեռնպահ 15 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված միջազգային քաղաքացիական ավիացիայի մասին կոնվենցիայի 50-րդ հոդվածի Ա կետում փոփոխություն կատարելու մասին արձանագրությունը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն Կողմ 83 դեմ 0 ձեռնպահ 18 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված մաքսային ծառայության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն Կողմ 75 դեմ 12 ձեռնպահ 10 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն Կողմ 75 դեմ 7 ձեռնպահ 14 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն Կողմ 73 դեմ 17 ձեռնպահ 3 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում լռություն դահլիճում խնդրում եմ կառավարության կողմից ներկայացված չափումների միասնականության ապահովման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն Կողմ 83 դեմ 2 ձեռնպահ 18 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն Կողմ 77 դեմ 4 ձեռնպահ 15 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Եվրասիական տնտեսական միության եւ իր անդամ պետությունների մի կողմից եւ Սերբիայի Հանրապետության մյուս կողմից միջև ազատ առևտրի մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Քվեարկություն Կողմ 100 դեմ 1 ձեռնպահ 7 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Մխիթար Հայրապետյանի, Վահագն Թևոսյանի եւ Անուշ Բեղլոյանի կողմից ներկայացված պետական տուրքի մասին օրենքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն
Կողմ 73 դեմ 5 ձեռնպահ 13 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, բոլոր քննարկված նախագծերը քվեարկվեցին, նիստը օրակարգ սպառվածը, շնորհակալություն։